Իրականում անհամեստություն չլինի խոսելը, բայց դե սպասում եմ, որ պիտի ես կամից մի օր ինձ զանգեն։ Բայց նաև ունեի պատասխանը, որ պիտի ոչ թե մերժեմ, այլ պիտի հրաժարվեմ։ Պիտի հրաժարվեմ, որովհետև մտածում եմ, էլի ես այդքան չկամ, որ մի հատ անմեղ, չգիտեմ, որևէ մեկը, միգուցե մարդիկ կան, որ սիրում են, կամ ուզում են, կամ տեսնում են, կամ նաև շահադիտական առումներով, հա։ Մի խոսքով ես պիտի հրաժարվեի։ Ներքուս ուրիշ զգացում ունեի։ Մեղքի զգացում ունեի։ Ներքուս։ Ներքին ձայնս ինձ խեղդում էր, որ մի գուցե իրականում քո կարիքը կա։ Կամ այդ մարդիկ քեզ սիրում են, գնա իրենց տես։ Երկրում չէի լինելու, պիտի գնայի համերգների արտերկիր ու երկար ժամանակով, գալիս նորից գնում էի այդ ընթացքում, այդպես էր, ու մոռացել էի, ու անցել էր։ Դուք պատկերացնեք, ես մոռացել էի Արայիկին, հիմա ավելի շատ է մեղքի զգացումը։ Անցնում էի Հալաբյան փողոցով ու հիշեցի կենտրոն հեռուստաընկերությունը, որ այդ տարածքում է։ Ու զանգեցի, համարը ֆիքսել էի, զանգեցի, բարավ ձեզ, շատ սառը հետս խոսեց Ջավահիրը սկզբում, հետո երկու-երեք բառից հետո, նախադասությունից հետո արդեն փափկեց, բայց ինքը անկեղծ ասաց, ավոջան, եթե դուք չզանգեիք, մենք էլ ձեզ չենք զանգելու։ Ես պատտվեցի, ասացի, եթե դուք հիմա հեռուստատեսությունում եք, ես հենց հիմա գալիս եմ։ Մի քիչ ամաչում եմ նույնիսկ, որ լասկանի տպավորություն եմ թողել։ Հենց սենյակում էլ, որ առաջին իսկ վայրկյանից սկսեցի արտասվել, որ պատմում այն, չգիտեմ հետս ինչ էր կատարվում։ Այդ մարդիկ կորցրել էին ամեն ինչ, պարզապես լեզու չի գնում, չես կարում խոզ գտնես, որ ասես, լավ ուրիշ բանա, հրդեհլիներ, ջուրը տաներ, թողել էին թուրքին եկել էին։ Առաջին հանդիպումից հետո ես կամի թիմի հետ, ես օտարություն էլ չզգացի։ Ես դարձա իրենց թիմի մի անդամը, իրենք թույլ տվեցին ու ինքնաբերաբար դա ստացվեց։ Ինձ ասացին, որ ինչ-որ մեկը երազում է ինձ տեսնել, ես ամաչեցի առաջին հերթին։ Լուրջ եմ ասում, գետի նմատա։ Չեմ հասկանում, դա աննորմալ զգացում էր, ինչ էր, բայց այդպես եղավ։ Անցած տարի տելևիզիայով տեսած եմ ես կամը, դիվերքը խոնց երազանքները կատարվեսա, դիմամուն ասեցի, մուքե գիրի գուրած կարողա նիպեն ստացվի։ Դի ես կամի մեր կիրալը ասեցի, համ իմի սիրած երկիչին դերասանին տսնամ, համը դի մի պենավ օգնիլի, դի մի երազանք էլ կատարվի։ Առաջին խնդրանքս, որ եղել է բոլորին, որ չլինի բեմադրված ինչ-որ մի բան ու չլինի շինցու որևէ մի բան։
emoțiunile vora xagalov, et martcans, înșfor mi rating cam înșfor mi ban ceapa hoveng. Da, xantranker, uies hascasa vor xantranker să anteriner vor ofetev et pisi ban cicar, ies camom. Înșcar am, înșc bunăcan organic, vonsca et peser. Parza pes pocrig be madruțion voroșes me javahira, vor încă inspitici cianaci. Ես հաղորդման գալուց առաջ մի երկու օր չեմ խոսացել։ Մենք երևի մտածում ենք լուրջ խնդրեմ ունեմ, չգիտեմ ինչ ունեմ։ Ես չեմ խոսացել, ես չեմ ասել մերոնց։ Գնալու եմ, ես կամում նկարվեմ, всё։ Հակոստաս, ովեք գնում եմ։ Հասկանում եք, բայց այն որ առավոտը արթնացել եմ, լուրջ առավոտը արթնացել եմ, նպապային ասում եմ, պապ կարաս այդ սվարճիկի բանից մի հատ մնաս, հա, մեր տունը կա, գնամ։ Հասկանում եք, ես դրանք դրել եմ մեքենայից մեջ, ասել եմ, ես տանում եմ։ Ես եմ այդ ամեն ինչ անում ու չգիտեմ ինչ էր հետը, ուժ էր տվել ինձ Աստված, շատ ուժ էր տվել, իրականում շատ ուժ էր տվել։ Նամակում Տիրանում, մեր ուսում տսնամ Ավո Ադամյանին, մենք դաշտի միրազանք կտղեր մի թաչե։ Դու գիտեիք արդեն ինչ եք նկարելու ու սկսվեց խոսել Արայիկի մասին պատմել ու ես այդ ժամանակ որ ճանապարհին գնում է հազիվ եմ զսպել դուք հիշում եք հերոսադիտողն է թող իմանա մի քանի դուբլ մենակ լացել եմ ողբացել եմ Դե բնականաբար գիտեի որ Արայիկը պիտի գա, ինձ ասել էին որ ինքը գալու է որ փրսիշը վաճառի ինձ, չէ իրոք դեռ չէի պատկերացնում ոնց է լինելու այդ էներգիան, ինչ եմ տեսնելու, ով է գալու։ Եկավ մի փոքրամարմին հսկա մեծ մարդու դեմքով Ղաչիկ Ղաչիկ մյաթ օվիկին ասա սվարքի ապարատը բերի ուզում է հենց առաջին վարկյանից այդ մասկան հանեի ցնց սիրտս հանեի դնեի ոդքերի տակ ասեի վրայով քայլի ուզում է Ուզում էի դուր, ես ինչ հնարավորություն ունեի, այդ պահին ուզում էի անեի, հիմա էլ։ Այ աղջիկյան, ինչ եք նկարում, ես ինչ ալիքա, ով այդ երեխեն։ Ես Արայիկն եմ, շիշեմ, բարև ձեզ։ Աբեր է դրել եմ, որ դրանք ինչ է, քեզ ինչ են նկարում։ Ես կամ հաղորդավարությալի։ Հետո ուզեցա իրան Արայիկին ուսումնասիրեմ։ Իրան ուզեցա ուսումնասիրեմ, տեսակը ուսումնասիրեմ։ Գիտեք իմ համար այնքան կարևոր է, թե մարդու երակներում ինչ արյուն է հոսում։ Այդ ազնվությունն է իմ համար կարևոր։ Ինձ թվում է դա մեզ պակասում է, շատ պակասում է։ Տղա ջան, անունդ ի՞նչ է։ Արայիկ, ձեզ մի խնդրանք ունեմ, բերել եմ շշերը հանձնել, կարող եք վերցնել։ Դու ես հավաքել։ Հա։ Ինչի համար ես հավաքել։ Հավաքել եմ, որ մի երկու կոպեկ հատանեմ տուն, այսօրվա հաց անգամ որ անկել։ Քանի տարեկան ես։ 14։ Արա դու 14 տարեկան ես ու աշխատում ես։ Հա։ Արա մալաց ես։ Դու լավ տղա ես երևում։ Լավ ես այդ շշերը ես կառնեմ։ Մերսի։ Պաստորեն երկու դոզա էր այդ խեղճ երեխուն։ Մեկը որ ես պիտի տենց պապիկ լինեի, ձայնս փոխեի, շիշը բերեր, որ ես իրենից իբր վերցնեի, հետո տեղում իմպրովիզար էինք, որ շիշը պիտի գնանք։ Հլա թող արի։ Արա դու լավ տղա ես երևում։ Դու լավ տղա ես երևում։ Տես ինչ եմ ասում։ Վայ, բիծում ես կծավ Արայիկ։ Արայիկ ջան, որ սրանք չնկարեին, չէ՞։ Դեմքս կբացեի իրար հետ լավ կծանոթանայինք։ Այնքան ուրախացա, որ դու հիմա այս փողոցով անցնելուց լիներ գայր ինձ անից փող ուզենայիր, չէ՞։ Ես մեծ շոկով փող ունենայի, քեզ հենց այնպես չէի, ասա ինչի։ Որովհետև մուրացկանությունը լավ բան չի։ Ձեռ ունես, ոտ ունես, ուղեղ ունես, Միտի աշխատես ախպեր, աշխատես ու լավապես։ Հիմա որ գումա լինի մի քիչ մոտդ, ի՞նչ կանես։ Նոր տարիա որ շիմա չենք առել, մտածում ենք ոնց անենք։
Այս էլ լացովը յոլու ենք էտ։ Ես մտածել էի, որ պիտի մի բան անեմ այդ մարդկանց համար, բայց ոնց, ես դրանից շատ եմ ամաչում, ես չեմ ուզում դա նմանվի ողորմության, իսկ ասա, Արայիկը հզոր տղա է դառնալու, մեծ մարդ է դառնալու, ողորմության պիտի չնմանվեր, ու ես տեղում որոշեցի, որ պիտի ես իրեն պարտքով գումարտամ, որ ինքին ինձ հետ վերադարձնի։ Արա, այստեղ թոշակիցս մի քիչ հավաքած բան ունեմ։ Ես գումարը ես քեզ տալիս եմ պարտքով, բայց դու ինձ պիտի հետ վերադարձնես, բայց գիտես երբ, երբ որ մեծ մարդ դառնաս ու մեծ շշի գործարան ունենաս։ Ես ձեզ խոստանում եմ, որ մի 10 տարի հետո, կարող 6 տարի հետո, 7 տարի հետո այդ հաղորդում նորից նկարանք ես կամ, եթե նույնիսկ չգիտեմ, եթե չլինի նոր, նույնիսկ չգիտեմ ես կամ հաղորդաշարը, բայց վստահ եմ, որ լինելու է, պիտի հաստատ ես կամ նկարանք, որ այդ Արայիկը այդ գումարը ինձ հետ է տալու, ու այդ գումարով ես իրան որոշել եմ ինչ պիտի առնեմ, որ հավերժ մնա իր մոտ, բայց ինքը ինձ գումարը հետ է տալու իր աշխատանքով ու ինքս վերադարձնելու է ինձ մի փոքրիկ մաս, իր վրա չի էլ երևալու, որ ինքը այդ գումարը ինձ հետ է վերադարձնելու։ Ավո, Ադամյանը դրեց։ Այդ քամին բերել էր, ծրարը ստեղից եմ եկել դրե գրպանս։ Ավո, Ադամյանն ինչա։ Չէ, երկիչ դրասում։ Արա, ով քնի զարտումա երկիչա դառնում դու էլ։ Ընկերություն կանես հետը։ Լավ, շունը նկարվում եմ։ Ձենան երազանքս կկատարվի, միլավորը ես ունենամ։ Ուզում եմ տեսնամ ես մարդին, շատ եմ երազ։ Ինչ ես ուզում ունենաս։ Ուզում եմ ես մարդին տեսնեմ։ Այդ մարդին։ Դեմքով ճանաչում ես իրեն։ Ես մուտքից չարչելուց իմ ինքիչ հեմ։ Ապշոտը տակարկը չեն լացում, բայց մեկ-մեկ կարելի է, հա, ինչ ասեցիր։ Կներ ես մուտքից չարչարեցի։ Չեմ որոն ասել, փողոք ես պարտքով եմ տվել։ Չեմ որոն։ Արայիկ, ուզում եմ այդ գումարը վերադարձնես այն ժամանակ, երբ որ դու մեծ մարդ կլինես։ Հա, ամբողջ աշխարհը քո մասին կիմանա։ Բայց խնդրում եմ քեզ, այդ գումարից գումարի տեսքով չվերադարձնես։ Այդ որ դու այսօր շիշեր հավաքում, ունենաս մեզ գործարան, որտեղ քո սեփական շշերը կարտադրես։ Մեջնել գինի կլսնես իմ համար, վրեն կգրես Ավոյին, իմ ընկեր։ Ես եկել եմ, որ իմ ընկերության ձեռքը քեզ մեկնեմ, որ մենք ընկերներ լինենք։ Այսինչ ինձ լավ ձեռում ես, ես քո ցավը տանեմ։ Երկրորդը արդեն շատ ծանր էր իմ համար, որ տոն պիտի մտնե իրենց, շատ ծանր, շատ, լուրջ եմ ասում։ Իրականում տարով ամենակարևոր օրն էր նախատեսված ու ինձ շատ ուշ տվեց տեր սմբատը, մենք միասին էինք։ Դե սմբատը շատ կարևոր ինձ համար, դե հոգևոր հովիվ քահանա, Աստծո խոսքը քարոզող մարդ ու շատ հավատքով։ Հաջորդը, որ ինձ շատ օգնեց ու շատ սրվեց ու կարողացա, Էլեն Սահակյանը, իմ շատ լավ ընկերը, գործընկերը, իր պոզիտիվ ներկայությամբ ու Էլենը ոչ մի վարկյան չի վարանել, ոչ մի վարկյան, հա, վсё, ավգնում ենք անպայման երեխեքի մոտ։ Հետո որ մտանք տուն, արդեն Էլենը լռեց, Էլենը լել չէր կարողանում խոսել։ Բարև ձեզ։ Տեսեք, դեր այր պապին եկավ, ձմեր պապին էլ հետը։ Վազեք պապիկի մոտ։ Վազեք պապիկի մոտ։ Էս ինչ գեղեցկուհիներ են։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Ողջույն։ Հապա տեսնեմ իմ փոքրիկին։ Վստահ եմ, որ այդ մարդիկ գիտեն, իրանց կողքը մարդ կա։ Իրանք մենակ չեն։ Ես վստահ եմ, որ իրանք գիտեն։ Այդ երեխան փոքր, ամենափոքր են, այդ ոնց էր ուրախացել այդ երեխան, այդ ոնց էր պարում, թրվրում։ Շատ դերսի, պատրաստ է։ Ինանուր։ Ջան։
Արայիկ, եկող 2023 թվականում, ինչ երազանք դու կուզենայիր, որ քեզ համար իրականություն դառնար? Ես կուզենայի, էլի երազանք կատարվեր, էլի տեսնայի ուզած դերասանին, Աղո Ադամյանին. Բայց ինչի՞։ Որովհետև շատ եմ սիրում, շատ լավ մարդ է։ Արա դելի դու ինձ լացացնում ես։ Չէ, լացել չկա։ Քույրը Արայիկի, այդ երեխան որ լացում է, մաման որ լացում է, ես գետինն էի մտնում։ Հիա չեք հավատում, ճիշտ բան եմ ասում։ Նորից եմ կրկնում, ինձ որ դրսում ասում են, կարելի է ձեր հետ նկարվել, ես չգիտեմ, ամաչում եմ։ Արայիկ, ես ուզում եմ, որ այս միասին բացեմ, քեզ մի հատ կանգնի։ Դավ, ես սկսեցինք։ Այս շամպայնով պիտի խմենք մեր ընկերության առաջին օրվա կենացը, հա՞։ Մեր ընկերության կենացը։ Հետո խնդրում ենք, որ… Ինչ է նշանակում ինձ համար, որ հենց տարվա վերջին եթերն էր, բեմադրություն չէր, ես կամներ, ես այի ու Արայիկը։ Երջանկությունը երազանքա, որ տարվա վերջին օր անցկացնում եմ ձեզ հետ, Արայիկ ամբողջ տարվա ընթացքում ամեն ինչ տեսել եմ, շատ ուրախություն, շատ տխրել եմ, շատ հուսահատվել եմ, բազում հաղթանակներ եմ ունեցել, բայց Աստված կամեցա, որ տարվա վերջին ես ձեզ հետ գավաթ բարձրացնեմ ու մի պատար հատկիս եմ, ու ձեզ գրկեմ, ես ձեզ շնորհակալ եմ, շնորհավոր։ Ստացվում էր այնպես, որ ինչ կար այդ տանը, դա իրենցը չէր, հետո հերոս Արնարան ունեին, չէր աշխատում, ես իրենց հարցրեցի, բա ոնց եք անում, ասենք մուլտֆիլմ եք ուզում դիտել կամ ֆիլմեր եք ուզում նայել հեռուստացույցը, դա հիմա գիտեք, ինտերնետ, յութուբ, սենց ընդենց իրանք խեղճացում, չէ, չունենք, բայց իրանք երբեք չէին մտածելու, ու սենց ուրախանում ես մի ասված ջան, շնորհակալ եմ, ես այս երեխեքը պիտի նստեն այդ փոքրը մուլտն այի, չգիտեմ, կամ յութուբը, ուզում է այդ ամեն ինչը լիներ։ Մի փոքրիկ անակնկալ կամ նվերել ձեզ ունեմ, ես ու իմ ընկերները, ես այսօր տարեմուտի վերջին օրը ուզում եմ նաև ձեզ նվիրել, և Սառնարան, և նոր հեռուստացույց։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ Տեր Սմբատ ջան, իմ հավատարիմ ու հրաշք ընկերոջը, VLV-ին, որ կանգնեց մեր կողքին ու ստացվեց թե անակնկալը, թե նվերը։ Ես սաղ կյանքս երազել եմ ունենամ լավ հեռուստացույց և Սառնարան, ու Աստված իմ ձենը լսեց, և իմ երազանքներս իրականացան, և շատ շնորհակալ եմ բոլորիցդ։ Իմ ընկերներին շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ Աստված ինձ ընկերներ է տվել, ու ես իրենց ընկերն եմ։ Գիտես ասում ինչ ենք էստեղ եկել։ Չէ, չէ։ Որ ինչ ուզես կամար առնեմ, բայց ընկերական, աղբերներով, հա՞։ Ամաչել չկա, գնացին, ծառեցիր, ծառեցիր, թռանք, ծառեցիր։ Մի դրվակ եմ հիշում, այդտեղ մի քիչ լկսվել էինք ես ու Արայիկը, որ գուրպաներ էի առնում Արայիկին, այնց ցույց տվեց այդ, չգիտեմ, գունավորված, չէ, չէ, ու Աննան ասաց կողքից, ինքը այնց բաներ չի սիրում, սև վերցրու, ասի, չէ, Աննա ջան, պիտի սրանից վերցնեմ, ու ցույց տվեցի, որ այդ գուրպայից ես էլ եմ հագնում, տես, նմանատիպ գուրպա։ Գիտեք, այնքան դժվար է, որ հանկարծ սխալ թույլ չտաս, այսինքն մի բանը չափից առավել չէ լինում, այդ պուճունին չնեղացնես դու հանկարծ։ Ես չէի ուզում Արայիկի մոտ հանկարծ թվան այնպես, որ ես ունեի, ինքը չուներ։ Տեսեք Արայիկի զսպվածությունը, Արայիկի համեստությունը, Արայիկի տեսակը իմ համար նորություն չէր։ Գիտեք ինչի, որովհետև իմ երկու տղաները էլ այդպես են,
Ես իրանց այդպես եմ դասերակել, իրանց մայրը իրանց այդպես է դասերակել։ Դա ինձ համար նորություն չէր։ Այնքան լավ մտերմացել էինք, հանդերձարանում իրականում դուք հիշեցրեցիք, հա, ես բաներ կա լուրջ եմ ասում, մոռացել էի։ Արայիկը մենակ ինձ էր թույլ տալիս ու ինձանից, Արայիկ ասում, հանի, ամաչում ես, մենք ընկերներ ենք, չէ, այդ տղա։ Ու մի քիչ կարծրատիպ կար, ես ուզեցա կոտրեմ, ու էլեմ կոտրելու, իր մոտ այդ հագուստի գույներ, չգիտեմ ինչ բան է տերեխուն, ասում է, չէ, պիտի ապրենք արդեն, ապրում ենք, կարանք վարգույներ էլ հագնենք, կարանք, չգիտեմ, շարունակվում, իր մոտ ես այդ մեծությունն էլ տեսա, բայց ինչ որ արեցինք, համոզելով արեցինք այդ տերեխուն, ուզում եմ ամբողջ աշխարհը իմանա, որ Արայիկը իր տեսակով ոչ ոքի սկարիքը չունի։ Արայիկ, խոցավը տանեմ, մենք մուրաց կանչենք, ոչ ես, ոչ դու, մենք պիտի աշխատնենք մեր սեփական ուժերով, մեր քրտինքով հաց ստեղծենք, շատ հաց, այնքան, որ ուրիշներին էլ ես ու դու կարողանանք օգնենք։ Ես հաց կիսեցի ընկերոջս հետ, դա կարևոր է, ընկերների հետ պիտի հաց կիսես, այն որ ասում են ընկեր ենք բաժակ բարձրացնենք, չէ, հաց կիսենք, հետո բաժակը բարձրացնենք։ Ընկերացանք Արայիկի հետ ու Արայիկը անկեղծ իր մտքերը, իր զգացածը նաև ինձ առանձին էլ ասեց։ Գնացինք հրապարակ, պատտվեցինք, շատ նկարներ ունեմ իմ ու Արայիկի հետ, նկարվեցինք, խոսեցինք առանձին, զրուցեցինք։ Գնացինք Եվրոպա ռեստորան, քաղաքի շքեղ ռեստորաններից մեկն է, ոսկեզօծ պատեր, իրականում ինձ առաջին անգամ, որ ես էլ եմ մտել, ինձ համար էլ է դա շքեղ, հա, Վերսալը։ Արայիկը դրա մեջ էլ իրան ցույց չտավեց, որ ինքը չի տեսել, իրա վեճը չէր, հա, ինքը նայում էր բան, ինքը ասում բաներ անում, բայց վեճը չէր իրա բացարձակ, հեչ պետքը չէր Արայիկի, հաց ուտել, հետո մի անգամից ստացվեց, Արայիկը տեսավ մի քանի հոգու, այնց իմ լավ ընկերներին, Չարենցին, Անիլուպեին, Մգեր Արմենիային, Հայկ Դուրգարյանին։ Այսօր Եվրոպա ռեստորանային համալիրի հյուրընկալ ու շքեղ տանիքի ներկո ես կամ ծրագրի շրջանակներում մենք հյուրընկալել ենք մեր Արայիկին։ Հետո կողքի սեղաններից այդ հյուրերը, որ հասկացան ինչ ենք անում, ես անկեղծ ասում եմ, սեղաններից մարդիկ են ինձ մոտեցել, կողքի հյուրերից ասել են, խնդրում եմ հաշվի համար ասեք կամ ինչ-որ մի բան, որ Արայիկին մենք օգնություն ցուցաբերենք, բայց ես ասել եմ, չէ, Արայիկը իմնա, քիչ է, շատ է, իմնա ու մերնա, մենք այսքանով կբարվարարվենք, դուք ուրիշին արեք։ Ես կարող հանկարծ Արայիկին վիրավորեի, իրոք կարող է վիրավորեի, կամ չէի ուզենա Արայիկը դրան սովորեր։ Արայիկը այդպես էլ հաց չկերավ, ես դժվարությամբ ենք իրեն հաց կերցնում, ամբողջը իրաններ ու Արայիկին ասում է, Արայիկ, խնդրում եմ, էլի, ընկերներ ենք, էլի, ասա, ինչ է սիրտդ ուզում, ինչ ենք առնելու քեզ, միևնույնը առնելու ենք։ Այդ երեխան տենց էլ ոչ մի բան չասեց, ինքը հպարտ տղա էր, գորոշ չէր, ինքը հպարտ էր, ինքը ուժեղ տղա էր, ու Արայիկը ես վստահ եմ, անհամբեր սպասում է, որ ինքը մեծանա, երբ կարողանա զենք բռնել, իր ատումը հետաբերելու։ Բաժանվեցինք ու կար են գիտակցությունը, որ տարբեր մոլորակներում չենք ու էլի տեսնելու ենք։ Ես գիտեի, որ տեսնելու ենք, ես գիտեմ, որ տեսնելու ենք։ Ինչ ես խնդում, հա, հլպատմի, ոնց անցավորդ։ Շատ լավ, չէի պատկերացնում, ոչ ձեր կնում եք։ Ցավը տանակ, ինչի չէիր պատկերացնում, ունենալու ես միշտ։ Քեզանի շատ շնորհակալ։ Լավ էլ է, աղբորպես։ Ես ուզում էի վազելով մեր տուն գնայի, նույնիսկ մեքենայով չէ, ուզում էի գնայի հորս մորս ձեռքը համբուրեի, շնորհակալություն իրենց հայտնեի, ես այդ էի ուզում անեի,
Ուզում են իրենց աչքերի մեջ, հորս մորս աչքերի մեջ նայի, ասեի, ես մի բան արել եմ։ Իմ երազանքը կատարվեց, շատ շնորհակալ եմ քեզանից։ Աղբյուրպես, ընկերները իրար շնորհակալ չեն լինում, մենք ընկերներ ենք։ Սորիկյանքում չեմ ուրան։ Ցավը տանեմ, ես քեզ խոստանում եմ, որ սրանից լավ օրերը լինելու։ Որ արդեն վերջում բաժանման ենք դեպի գնում, ֆինալի ենք գնում, Արայիկը ասաց, որ ես շնորհակալ եմ, ուզում եմ մեծանամ ու կոպես մարդ դառնամ։ Ամուչ կամ դաս մանը ասեմ, ես այդքան թողիմ, թող Արայիկը մեծանա, իր ծնողները, իր հայրենիքը շատ սիրի, թող այնպես չդառնա։ Գնացինք։ Այո, բայց ես այսօր կյանքում չեմ մոռանա։ Արա, ես քո ցավը տանեմ, այ մարդուկ։ Իմ կյանքի անբաժան մասը դարձավ ես կամը։ Ես շնորհակալ եմ դες։ Ձեր հաղորդումը ինչի շատ սիրեցի, որովհետև ձեր հաղորդումը անկեղծ էր։ Ձեր հաղորդման մեջ դուք անկեղծ էիք։ Ձեր համար այդ ռեյտինգ կոչվածը ուղղակի կարևոր է զուտ նրա համար, որ ժողովրդին հասանելի լինի կամ ժողովրդի համար լավ լինի։ Ռեյտինգը ձեր համար դիտելիությունն է, որ մարդիկ ուղղակի տեսնեն։ Ես ուզում եմ ես կամը միշտ լինի։ Ուզում եմ, որ ես կամի թիմը ոնց կա, եթե իրենք չպակասեն բացարձակ, բայց եթե համալրվեն նրանց շարքում մարդիկ, գոնե համալրվեն նրանց 50%-ի չափ։ Գոնե, եթե տենց լինի, լավ կլինի։ Ու նաև ուզում եմ Տիկին Ծառուկյանին քաջ առողջություն մաղթել, շատ-շատ առողջություն մաղթել, որպեսզի ինքը լինի առհասարակ Ծառուկյան ընտանիքը ու լինի ես կամի կողքին։ Եթերը, որ մենք նայեցինք, առավոտյան չէի կարողանում դուրս գայ փողոց։ Ով ինձ տեսնում էր, դա էր ասում, ու էլ արդեն ես չգիտեի ինչ անի, ես չէի ուզում տնից դուրս գայ։ Եվ ոչ մեկ հետ չեմ կիսվել, հիմա ձեր հետ եմ կիսվում, ընտանիքիս անդամների հետ էլ ոչ ոքի։ Գիտեք, իրենք էլ ինձ բան չեն ասել։ Իրականում մենք իրար ոչ ոք ոչ մի բան չենք ասել։ Պապայից խոսքն իմ համար շատ կարևոր, մենք լուռ այդ ամեն ինչը ապրել ենք։ Ես էլ օգտվում ենք Instagram, Facebook, չգիտեմ, տարբեր սոցցանցերով ու ինձ մոտ հեղեղ էր, դա շատ կարևոր է։ Հետո մի քիչ էլ ուրախալի փաստ, երբ արդեն ես կամի հետ շփվում էինք, հաղորդումը դիտելուց հետո ես շնորհակալություն հայտնեցի ու կար ժամանակ հետո հասկացա, որ այն հաղորդմանը, որ ես մասնակցել եմ, ինքը իրականում լուրջ ճանաչում ունի ու հաջողություն ունի, ինձ համար նաև շոյելի փաստ էր, սիրուն էր։ Ինձ մոտ ուղղակի տարափեր, անձնական նամակներ, անձնական զանգեր, ընտանիքիս անդամներին բոլորին ու մինչև այսօր։ Հասկանում եք, ամեն բանը, որ կարդում են, մենք հասկացանք, որ դուք իրական եք արել այդ ամեն ինչը։ Հա, ես երթվում եմ իմ ասով ու իմ խաչով, ես իրական եմ արել, ես չեմ խաղացել, ես խաղում եմ ու ես իրականում կյանքում փորձում եմ չխաղալ, ես մենակ խաղում եմ բեմի վրա կամ չգիտեմ, տեսախցիկի առջև։ Մինչև Արայիկը չդառնա չափը հաս, մինչև Արայիկը իր հանապազորյա հացը աշխատել չսովորի, ես Արայիկի կյանքում պիտի լինեմ։ Նրանից հետո արդեն պիտի իրեն ստիպեմ, որ ինքը իմ կյանքում լինի, որ ինքը հասկանա պատասխանատվության մեծ չափաբաժինը, զգացումը։ Դա շատ կարևոր է։